Мухтаром CBC Эфемен Орсина и Туаргумна Хусапаумота и Нигар Джамалиев Сабина Байрама. Ադրբեջանի փոխարտգործ նախարար Ֆարիզ Ռզայևը մասնակցել է ԵԵԿ-ի Մալթայի նախագահության կլիմայի փոփոխության բարձր մակարդակի համաժողովին։ Համաժողովում քննարկվել են կլիմայի փոփոխության ազդեցությունը ԵԵԿ-ի տարածաշրջանի անվտանգության վրա, ներկայերևի վիճակը և կլիմայի փոփոխության դեմ համատեղ պայքարի հնարավորությունները։ Ելույթն ունելով համաժողովում փոխնախարար Ֆարիզ Ռզայևը ասել է, որ Ադրբեջանը նույնպես ենթարկվել է կլիմայի փոփոխության ազդեցությանը։ Նշվել է, որ Ադրբեջանը սատարում է 2021 թվականին Ստոկհոլմում ընդունված ԵԵԿ-ի նախարար Արարների խորհրդի որոշումը ամրապնդելու համագործակցությունը կլիմայի փոփոխության հետևանքով առաջացած մարտահրավերների դեմ պայքարում։ Մեր երկիրը ակտիվորեն մասնակցում է ԵԵԿ-ի մի շարք տարածաշրջանային նախագծերին։ Հայտարարվել է, որ երկար տարիների ռազմական օկուպացիայից հասարակված Ադրբեջանի տարածքները կվերածվեն կանաչ էներգետիկ գոտիների, որտեղ կկիրառվեն Խելացի գյուղ և Խելացի քաղաք հայեցակարգերը։ Դա կնպաստի կլիմայի փոփոխության դեմ պայքարի ջանքերին, նշելով, որ 2024 թվականը Ադրբեջանում հայտարարվել է հանուն Կանաչ աշխարհի համերաշխության տարի փոխնախարար ասել է, որ այս տարվա նոյեմբերին մեր երկիրը կհյուրընկալի նաև ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովի COP29-ը նստաշրջանը։ Վերաբնակեցման հաստատված ծրագրի համաձայն այս տարվա ընթացքում Խոջալու քաղաքում Քերքիջ Ջահանավանում և Մալուբեյլի գյուղում, ինչպես նաև Աղդերեի շրջանի ու Մոդլո գյուղում ընդհանուր առմամբ նախատեսում է տեղավորել 228 ընտանիք։ Այս մասին հայտարել է Խանքենդի քաղաքում Աղդերեի և Խոջալուի շրջաններում նախագահի հատուկ ներկայացուցիչ Էլչին Յուսուբովը, Խանքենդի քաղաքում կրթության և վիրապահ միջոցառումների դերը շրջակա միջավայրի ամրապնդման գործում թեմայով գիտագործնական համաժողովի ժամանակ։ Նա նշել է, որ արդեն ապահով Ավելի 50 ընտանիքի վերաբնակեցումը Խոջալու քաղաք, ևս 50 ընտանիք վերաբնակեցվի մոտ ապագայում։ Աղդերեի շրջանի Թալժ գյուղում առ այսօր վերաբնակեցվել է 20 ընտանիք, իսկ Սուգով Շանավանում այս տարվա սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին նախատեսում է վերաբնակեցնել 190 ընտանիք, առաջիկա տարիներին այս թիվը մի քանի անգամ կավելանա։ Հայաստանի ռազմական ագրեսիայի հետևանքով Ղարաբաղի շրջանի և Ադրբեջանի այլ ինքնիշխան տարածքների օկուպացիայի ժամանակ ստեղծված ինքնախրճակ հայկական ռեժիմի անջատական ղեկավարների դեմ հարուցված քրեական գործերը շուտով կփոխանցվեն համապատասխան դատարան։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը։ Նրա խոսքով 15 անձի նկատմամբ քննչական գործողություններն ավարտվել են, նրանց իրավունքները լիովին ապահովվել են Ադրբեջանի օրենսդրության և միջազգային իրավական կոնվենցիաների համաձայն, նրանց փաստաբան և թարգմանիչ են դրամադրել։ Այս պահին մեղադրյալները, փաստաբանները և տուժածները ծանոթանում են քրեական գործի նյութերին։ Այս ներածական փուլն ավարտվելուց հետո մեղադրական եզրակացությունը կուղարկվի դատարան, նշել է գլխավոր դատախազը։ Հայաստանի կողմից տեղադրված ականաբաթ դաշտերի քարտեզների ճշգրտությունը չգերազանցում 25%-ը։ Այս մասին Խանքենդիում անցկացվող գիտակործնական համաժողովի ժամանակ հայտարարել է ականազերծման գործակալության խորհրդի ղեկավար Վուկար Սուլեյմանովը։ Ըստ նրա, սա շատ ցածր ցուցանիշ է։ Միևնույն ժամանակ Հայաստանի կողմից փոխանցված տվյալները վերաբերում են միայն նախկին մարտակցի տարածքին, նշել է Վուկար Սուլեյմանովը։ Մշակույթի նախարարության Սպիրքետ աշխատանքի պետական կոմիտեի և Գերմանիայի մեր երկրի դեսպանատան համատեղ կազմակերպչական աջակցության Բերլինի Ադրբեջանի մշակույթային կենտրոնում կայացել է Խարը Բյուլբյուլ ադրբեջաներեն լեզվի շապաթա վերջի դպրոցի բացման առողությունը։ Առողությանը մասնակցել է նաև մշակույթի փոխնախարար Ֆարիդ Ջաֆարովը։ Ելույթներում ընդգծվել է ադրբեջանան լեզու շապաթա վերջի դպրոցի կարևորությունը, նշվել է, որ դպրոցը ավանդ կներդնի մեր լեզվի կարոզմանը։ Նշվել է, որ առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևայի նախաձեռնությամբ ադրբեջանան լեզու դպրոցների ստեղծում մեծ նշանակություն ունի պատմական հայրենիքի հետ կապերի պահպանման և մատաղ սերնդի մայրենի լեզուն սովորելու գործում։ Գերմանիայում ադրբեջանական սփյուռքը աջակցությամբ գործում նաև այս ոլորտում։ Խանքենդի քաղաքի դատախազության վարչական շենքի շահագործման հանձնման կապակցությամբ հանդիսավոր միջոցառում է անցկացվել։ Այս մասին հայտնել է գլխավոր դատախազության մամուլի ծառայությունը։ Հաղորդվել է, որ միջոցառմանը մասնակցել են գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը, գլխավոր դատախազության ղեկավար Անձինք, պատգամավորներ, ոչ կառավարական կազմակերպություններ ղեկավարներ և հասարակական այլ կազմակերպությունների ներկայացուցիչներ։
Ավարտվել է Հունաստանի Սալոնիկի քաղաքում անցկացված ծանրամարտի Եվրոպայի 15 և 17 տարեկանների առաջնությունը։ Ադրբեջանի հավաքականը նվաճել է 18 մեդալ։ Մրցումներում մեր ներկայացուցիչները նվաճել են 8 ոսկե, 5 արծաթե և 5 բրոնզե մեդալներ։ M15 տարեկային խմբում Ադրբեջանի հավաքականը թիմային հաշվարկով զբաղեցրել է 2-րդ տեղը։ Մեր հավաքականը 709 միավորով առաջացել Թուրքիայից, Լեհաստանից և Բուլղարիայից։ Նշենք, որ Եվրոպայի առաջնությունում մրցել են 38 երկրների 415 մարզիկներ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն ցերեկը կարճատև անձրև կտեղա, քամին չափավոր հարավարևելյան, օդեջերմաստիճանը, գիշերը կլինի 20-24, ցերեկը 28-33 աստիճանդակություն, Ադրբեջանի շրջանների մեծ մասում հիմնականում կդդվի առանց ստեղումների եղանակ, սակայն ցերեկը լեռնային և նախալեռնային առանձին շրջաններում սպասվում է անձրև, տեղ-տեղ կարկոտ, լեռնային առանձին շրջաններում ժամանակ-ժամանակ սպասվում է քամու ուժգնացում, օդեջերմաստիճանը, գիշերը կգազմի 20-24, ցերեկը 31-36, լեռներում գիշերը 8-13, ցերեկը 19-24 աստիճանդակություն։ Արդյունքը ու 7 FM